Աստծո, եկել ենք Տերոջը դունը Աստված պարաբանելու, Աստված օրհնելու, մեր շնորհակալությունները հայտնելու, Աստծո հետ ժամադրավայրն է, այստեղ հավաքվել ենք, Փառք Աստծո, և միևնույն ժամանակ թե այստեղ Աստված պաշտելու ենք հավաքվում, և թե Տերոջը դպրոցն է այստեղ ասեցինք, Աստծո խոսքն ենք խոսում և սովորում ենք, փրկությունը կատարելագործում ենք, մեր հոգևոր կյանքը կատարելագործում ենք, մեր հոգևոր գիտելիքները զարգացնում ենք ավելի, և մի խոսքով թե փոքր մի հոդ ենք այստեղ, բայց եկեղեցի ենք կոչվում, ասենք Քրիստոսի մարմինը, և Հիսուս էլ ասեց, եթե երեք հոգի իմանով հավաքվեն, ես ներկա եմ, այդտեղ եմ, և Տերոջը ներկայությունն է, այստեղ է, Փառք իր անվանը, ինքը մեր սրտերը գիտի, մեզի տեսնում է, ինքը գիտե ինչ ենք մտածում, ինչպես ենք նստել, ինչ ենք անում, այդ բոլորին դեղյակ է ինքը, այնպես որ մեր սիրտը բանանք, աղոթենք իրեն, և դերը պատրաստ է մեզի օրհնելու։ Հիմա որպես եկեղեցի, մենք ասեցինք, որ պաշտամունքի ենք գալիս, և հավաքվում ենք այստեղ որպես Տերոջը դպրոցը, միայն այդքանը չի, այստեղ այս եկեղեցին, այս փոքր խումբը, փոքր հովը, հոդը, միևնույն ժամանակ ինքը ունի վարդապետություն ունի, մենք նան denomination, բայց ուղղվածություն չունենք, բայց ունենք, եթե փոքր խմբերից շատերը չունեն, մենք ունենք, մենք այստեղ վարդապետություն ունենք, և կարող եմ ասել աստվածաբանություն էլ ունենք, մենք աստվածաբան չենք իհարկե, բայց այդ էլ գա, այս բոլորը գա, մենք սրանց մասին էլ պետք է խոսենք, խոսում ենք իհարկե, և էլի պետք է խոսենք, մենք ինչ էինք խոսել սրանից առաջ, մենք խոսել էինք Քրիստոսի որդիության մասին, չէ, հիշում եք, մենք Աստծո որդիներ էինք, Հիսուս էլ գոչում է Աստծո որդի, Աստծո որդի վրայով ձանրացանք մենք, այդ Աստծո որդին ով է, Աստծո հետ հավասար մի անձնավորություն է, որդին պատվանուն է, կոչում է ինքը, ոչ թե որ հայրը գար, հետո ինքը ծնվեց, մենք այդ ձևով չենք հավատում, ուրեմն մենք պետք է որ մի քիչ խոսենք այդ մասին, հնարավորին սահմաններում, և որովհետև Քրիստոսը այն անձնավորությունն է, որ ամենամեծ կայթագղությունն է աշխարհին, շատ եկեղեցիների համար, ուրիշ կրոնների համար, հրեական կրոնը և իսլամությունը, սրանք բոլորը մի աստվածություն են հավատում, Ջեհովա Վիտնես կոչվածները, հասարակաները մեկ աստվածության են հավատում, և ներկադարաշրջանի եկեղեցին էլ այդպես է հավատում, դրա համար երբ որ աղոթում են, of mighty God ասելով են բանանում, կարդում, աղոթում, այդպես են աղոթում, կարծես թե Հիսուսը անդեսված է, քիչ դեպքում են հիշում քրիստոնյաները, պաշտոնական մեծ եկեղեցիներ, որ Հիսուսի անունով ասում անցնում են մեկ հատ Ջոստենի եկեղեցին և այլն, ես ուզում եմ գարտալ մեր հավատո հանգանակը, մենք հավատո հանգանակ ունենք, չէ,
Մենք հավատո անգնակ ունենք, մենք ինչին ենք հավատում։ Դա մեր վաղճանաբանությունն է, մեր աստվածաբանությունն է, մեր ուղղվածությունն է դա։ Մեր թերթիկների մեջը, որտեղ որ մեր անդամակցության դեդրեգա ունենք, չէ, իմն էլ ես էլ ունեի, գրքի մեջ ներ, գիրքը գորավ, ես էլ գործերի։ Ուրեմն մենք մեր եղբայրության դավանանքը, մենք Քրիստոսասիրած եղբայրություն ենք, այդպես չի։ Հավատում ենք Սուրբ Երրորդության, Հայր, Որդի և Սուրբ Հոգի անուններով, երեք անձնավորությամբ մեկ Աստված։ Մատթեոս 28:19 գլխի մեջ է, գրված է, գնացեք բոլոր աշխարհ, սովորեցրեք, մկրտեցեք, աշակերտեցեք, հանունով և Որդվո և Հոգվույն Սրբո Երրորդության անունից, Հիսուս այդպես ասեց իր աշակերտներին։ Հիմա մի քանի բաներ այստեղ ես երբ որ հրեաների թորան էի նայում, այնտեղ ինչպես էր գրված. Մենք գարտում ենք սկիզբին Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց և շարունակվում է։ Հետո Աստված 26 համարի մեջ ասեց, եկեք մեր պատկերի և մեր նմանությամբ ես մարդ ընենք։ Աստված ասեց, հրեաների թորայի մեջ է գրված, հրեշտակներին, որոնց ստեղծել էր երկրորդ օրը, եկեք մարդ ստեղծենք, առաջին գլխի 26 համարը, թորայի մեջ այդպես է գրված։ Եվ Աստված ասեց ծառայող հրեշտակներին, որոնց ստեղծագործության երկրորդ օրն էր ստեղծել բոլորին, և նրանց ասեց, որդև եկեք, եվ որ ասում է, հոգնագի է, չէ, թե եվ Աստված Էլոհիմը հոգնագի է իրենց համար, բայց իրենք երրորդության չեն ավադում, չէ, հրյաները երրորդության չեն ավադում, և Հիսուս անդատ վիճաբանում էր, և որ ասեց, ես ու Հայրը մեկ ենք, կարեր վերցուցին, որ կարգոծեն իրեն, և ասեց, որ լավ գործիս համար եք ինձ ուզում կարգոծել, ասեցին, լավ գործերի համար չէ, քանի որ դու մարդ ես, քեզի Աստծո դեղ ես դրե։ Ուրեմն, եվ որ Հիսուս ասեց, ես ու Հայրը մեկ ենք, նրանք հասկացան, որ ինքը իրեն Աստծո դեղ է դնում, և իրենք չէին ընդունում։ Երբ Մովսեսը, ուրեմն Թորայի այս համարի դագը մեկնություններ կան, այնտեղ գրված է, երբ Մովսես գրում էր Թորան, այսինքն հինգը դագարանը հրեաների գիրքը, հասավ այդ նախադասության, եկեք ստեղծենք, որը հոգնագի է, և բարունագում է մեկից ավելի Աստված։ Նա ասաց, Աստուն է ասում Մովսեսը, «Տիեզերքի գերիշխան, ինչու ես այստեղ նշում հերոդիգոսություն, որովհետև Աստվածության մեջ հոգնյակիություն գա»։ Մովսեսն է ասում, «Դու գրիր», ասեց Աստված, «ովքեր ցանկանում են սխալվել, թող սխալվեն, փոխարեն են նրանք, թող սովորեն ստեղծողից,
որ ստեղծեց ամեն բաները։ Եվ մենք գիտենք, որ Հիսուս Քրիստոսը ամենամեծ գայթակղությունն է աշխարհի համար, աշխարհի մեջ։ Հետո, երբ եկավ մարդը ստեղծելու ժամանակը, նա ասեց խորհրդական ծառայող հրեշտակներին. Let us make men. Եկեք մենք մարդ ունենք։ Իբր թե Աստված հրեշտակներին ասեց, եկեք մարդ ունենք։ Ծիծաղալի է սա, պարզապես։ Եվ Աստված ինքը ստեղծվածին կանչի, որպեսի նրա հետ միասին խորհուրդ անի, որպեսի մարդը ստեղծեն։ Եվ շատ կոմենտերիներ կան, եթե ուշադիր լինեք, նրանք էլ այսպես են ընդունում, ասում են, որ Աստված քաղաքավարի խոսեց, չէ, այսինքն մենք, մեզ, հոգտագի է խոսում Աստված, ոչ ինքը մինակ է, Աստված իբրև թե քաղաքավարի խոսեց, եկեք, այդպես են թարգմանում, Եվ եթե մենք չիմանանք, չի հասկանանք, այդպես կգնանք։ Բայց մենք տեսանք, ինչպես ենք ավադում, Սուրբ Երրորդություն, Հայրը Որդին և Սուրբ Հոգին անուններով երեք անձնավորություններ, մեկ Աստված։ Ավադում ենք, Սուրբ Գիրքը Աստծո շունչն է, անսխալ, բացարձակ հեղինակությամբ։ Պայմանով, որ ճշմարտության խոսքը ճիշտ բացադրվի։ Ստեղծագործությունը միայն Աստծո գործն է։ Ծննդոց առաջին գլուխ, առաջին համարը։ Սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, հետո Աստված ասեց, լույսը լա և լույս եղավ։ Ստեղծագործությունը միայն Աստծո գործն է, բայց մենք հավատում ենք, որ Աստված երեկություն կամ երրորդություն է, չէ։ Հովաննու ավետարանը եթե գարտում ենք, սկիզբեն էր բանը և բանը Աստծո քով էր, ու բանը Աստված էր, անիկա սկիզբեն Աստծո քով էր, ամեն բան անով եղավ և առանց անոր բան մեջ եղավ, ինչ որ եղավ, գյանքը անով էր ու գյանքը մեր Գյանքը լույսն էր, և լույսը խավարի մեջ լուսավորում էր ու մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին։ Երկինքը թե վիճակ է և թե վայր լինելով Սուրբ Երրորդության հայտնվելու կենտրոնավայրն է, նաև Սուրբ հրեշտակների ու հավատացյալների հավիտենական բնակարանը։ Հրեշտակները երկնային իրակներ են և հավատացյալների սպասավորները։ Սատանան անձնապես գոյություն ունի և ապստամբության աշխարհի իշխանն է։ Դժողքը երկինքի չափ իրական ու հավիտենական է։ Հիմա մենք եթե առաքելական դավանանք, եթե մենք նայենք, առաքելական եկեղեցի, հավատամքի մի Աստված իր հայրն ամենագալ արարիչ երկնի և երկրի, երևելյաց և աներևույթի, և մի դեր Հիսուս Քրիստոս, և այլ այս բոլորը, ճիշտ են, շիտակ են այդ բոլորը, և մենք գիտենք, որ Նիկիո հանգանակը եղավ 400 թվականին, անժամանակ Արիոսյանը գար և Այն ժամանակվանից արդեն Հիսուսին Աստծուց բաժանում էին։ Ամենավերջում, որ նայում ենք, իհարություն մերելոց, իդադաստան հավիտենից, հոգվոց և մարմնոց, արքայություն երկնից և գյանք հավիտենական, դժողքի մասին ոչինչ չգա։ Ասում եմ, առաքելական դավանաբանությունը ամենը ճիշտ շիտակ է, բայց վերջում դժողքի մասին բամը չկա։
Եվ ժամանակին Օրմանյանը գար Բոլիսի Բադրիարքը դեր ինքը սրանից երևի մի 150-200 տարի առաջ իր գիրքը գա, համաբադում գիրքը գա, այնտեղ դժողքի մասին չի ավադում այդ մարդը, ասում եմ, որ դժողքը, դժողքի գրագը ինչով գսնանի, հիմա երբ որ գրագ ուզում ես շարունակ այրվի, վարվի, մի բան պիտի գցես, չէ՞ մեջը, փայտ պիտի գցես, կամ որևէ մի բան պիտի այրես, որպեսզի այրվի, ինչով գսնանի, չի է կարողանում հավատալ մարդը, որ կարող է հավիտենական այդ գրագը վարվի. 4.5 բիլիոն տարի է արեգակը գոյություն ունի և այդքան էլ դև կարող է դևել, բայց Աստծո խոսքի մեջ գրված է, որ արեգակն էլ, լուսինն էլ հավիտյան կմնան։ Դժողքը երկնքի չափ իրական ու հավիտենական է Սատանայի և նրա հրեշտակների ու մեղավորների դանջանքի վայրն է, վայրն ու վիճակն է։ Եվ ոչ էլ Եհովայի վիտնեսները չեն հավատում իրենք, ասում են ասված արդար է, ինքը չի կարող մարդուն գցել կրագի մեջի և ինքը արդար չի լինի, չեն հավատում, որ այդպես բան գա, եթե մարդ մեռնի, ոչնչանա, փոշի կդառնա, ոչինչ կլինի, մարդը գենտանին հավասար են իրեն համար, մարդը հոգի չունի, մարդը աստվածային նմանությամբ և պատկերի պես ստեղծված է հոգի, շունչ, մարմին, Աստծո։ Իսկ նրանք ասում են մարդը գենտանի պես է, գմերնի, ինչպես գենտանին, այնպես էլ մարդը։ Մեղքը Սատանայից է, մարդը Սատանայի հետ միանալով մեղանչում է, մեղքը օրհնությունից, դիրքից, կյանքից ու Աստծուց հավիտյան զրկում է։ Քավությունը բոլոր աշխարհի փրկության համար Քրիստոսի փոխանորդաբար արյուն թափելով զոհվելն է։ Արդարացումը կամ վերստին ծնունդը Հիսուսի շնորհքով եղած քավությունը հավատքով ընդունելով նոր մարդ լինելն է։ Եկեղեցին հրեական դինդեսությունից տարբեր լինելով միայն փրկվել չէ, այլ Քրիստոսի մարմինը կամ հարս լինելն է։ Քրիստոսի երկրորդ գալուստը, որ եկեղեցու հույսն է, Քրիստոսով մեռածները հարություն առնելով և ապրող հավատացյալներ փոխվելով, երկինք պիտի փոխադրվեն։ Երկրի վրա մնացողները 7 տարվա նեղության շրջան պիտի ունենան։ Հետո Քրիստոսն իր սրբերի հետ երկիր պիտի իջնի։ Սատանան կապվելով անդունդը պիտի մնա։ Փակագծի մեջ մերժում ենք հետ հազարամյա Քրիստոսի գալուստը։ Մեր հայ եկեղեցին էլ այդպես է, հետ հազարամյա է, նրանք հավատում են, որ հազարամյան հիմա է, ու եվ որ ինքը գա, հազարամյայից հետո եկած կլինի, բայց մենք հավատում ենք, որ նախա հազարամյա պիտի գա Հիսուս, որպեսի հազարամյա թագավորությունը ինքը հաստատի երկրի վրա։ Քրիստոսը 1000 տարի պիտի թագավորի երկրի վրա։ Հազարամյա Քրիստոսի թագավորությունից հետո Սատանան գարչ ժամանակով արձակվում է, անհավատները հարություն առնելով պիտի դատվեն և գրագի լիճը պիտի նետվեն, որը երկրորդ մահը։ Արդարացածները հավիտենական կյանքով, իսկ չփրկվածները հավիտենական դանջանքի մեջ պիտի շարունակեն, հայտնություն 20-րդ գլխի 7-ից 15 համարները։
Սա է մեր դավանանքի համարոտ բանը, ինչ որ գարտացի, մենք դրան ենք հավատում։ Դեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց, որպեսի մենք աստծով որդիներ լինենք, սրա համար աշխարը մեզ չի ճանաչում, որդև նրան էլ չի ճանաչեց։ Սիրելներ, հիմա մենք աստծով որդիներ ենք, բայց տագավեն ինչ պիտի լի չգիտենք, բայց գիտենք, երբ որ ինքը հայտնվի, իրեն պես պիտի լինենք, վասնզի զանիկա պիտի դեսնենք, ինչպես որ է։ Եվ ամեն ով այս հույսը անոր վրա ունի, ինքս ինքը գմաքրե, ինչպես անիկա մաքուր է։ Այս նյութն էր, որ մենք քանի անգամ խոսեցինք Աստծո սերը վերնագրի տակ, էլի շարունակում եմ ես դարձյալ Հիսուսի աստվածությունը փաստող համարներ բերելով, որտեղ ասեցինք Հիսուսը գայթագղության քար եղավ, և մարդիկ գայթագղվում են նրա վրայով։ Անցյալ առիթով մի համար էի վերցրել Հովաննու առաջի գլխի 18 համարը, որտեղ գրված է, մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը ձոծն է, անիկա պատմեց։ Մեկը երբեք Աստված չի տեսել, ով կարող է Աստված տեսնել, ոչ մեկը, որտեղ Աստված գրված է, ան մերձենալի լույսի մեջ է բնակվում։ Ուրը մեկ երբեք Աստված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը ձոծն է, նա պատմեց։ Ես այստեղից շարունակեմ դարձյալ, ուրեմն 18 համարի մեջ հիշվեց Հիսուսի հարազատությունը հորը և որդու միջև, բայց միաձին որդին, որ հորը ձոծն է, ձոծն էր չէ, ձոծն է։ Հիսուս կոչում է միաձին որդի, թարգմանված է միաձին որդին մոնոգենիս, այդպես է գրված հունարենի մեջ բնագիրը։ Միաձին որդի, այս միաձին որդին, միաձին բառը Ջեհովա Վիտնեսները արել են խայտարակ ձևով, դեղափոխել են աշխարհի սկզբից առաջ։ Ես անցյալ անգամ էլ մի թեթև ասեցի այդ մասին, էլի ուզում եմ նորից խոսել այստեղ այդ մասին։ Եվ գիտեք, այս է Եհովայի վկաների գիրքը, Աստվածաշնչի հունարեն գրություններ, նոր գդագարան չէ, այդպես է գրված վերնագիրը, Աստվածաշնչի հունարեն գրություններ։ Հիմա այս համարը, որ մենք կարդացինք, ինչպես են իրենք թարգմանել, ես եզի կարդամ։ Եվ բոլոր համարները, շատ համարներ, որոնք վերաբերվում են մասնավոր Հիսուսի աստվածության վերաբերյալ, խայտարակ ձևով ծառել են իրան։ Հովաննու 18-րդ գլուխն էր, առաջին գլուխն էր 18 համարը։ Ոչ մի մարդ երբեք չի տեսել Աստծուն, միայն միաձին, միաձին ինչ է, մենք գիտենք որդին է, չէ, միաձին Աստվածը փոքրադարով։ Ոչ մի մարդ երբև է չի տեսել Աստծուն, միայն միաձին փոքրադարով Աստվածը, որ հորը գրգում է, նա հայտնեց նրա մասին։
Ուրեմն սրանք Քրիստոսին հավատում են աշխարհի սկզբից առաջ ստեղծված, ասված ինչ որ ժամանակ ստեղծել է Հիսուսին։ Հետո Հիսուսով մնացածները, դրա համար էլ Գողոսացիս թղթի մեջ գրված է, որ ինքը Անդրանիկ, ստեղծվածների Անդրանիկն է, դրա համար Անդրանիկն է ինքը, աշխարհի սկզբից առաջ ստեղծված, ծնված, ծնված։ Իրանք վերցնում են, ինչն են վերցնում, այստեղ արագած գիրքը, արագած գիրքը և 8-րդ գլուխը, Սողոմոնի գրած արագների գիրքն է, և 8-րդ գլուխը իմաստության մասին է խոսում, 8-րդ, 9-րդն էլ մի քիչ։ Ահա իմաստությունը կգանչե ու խոհեմությունը իր ձայնը կուտա, անիկա բարձը դեղերու գլուխը ճամպու վրա շավիղներու մեջ կգայնի, անիկա դրներուն քով, քաղաքներուն բերանը և դրներուն մուտքը աղագելով գսե, ով մարդիկ, ձեզի կգանչեմ։ Այստեղ իմաստությունը սկսում է անձնավորություն դառնալ։ Ասում են Հիսուսն է այնտեղ, որտև 22 համարի մեջ գրված է, «Դերը իր ճամփուն սկիզբը վաղեմի գործերեն առաջ զի ստացեր էր, ես առաջմանե երկրի սկիզբին առաջ օծվեցա կամ հաստատվեցա, անդունդները չեղած, առաջ ուրերուն աղբյուրները չեղած, ես ծնած էի»։ Դագավի երկիրը ու բարձ տեղերը աշխարհից հողերուն առաջինը չստեղծած, երբ երկինքները կպատրաստեր, անդունդներուն երեսին վրա գամար կձգեր, ես հոն էի։ Երբ վերի ամբերը գուժովցներ, ու անդունդներուն աղբյուրները կհաստատեր, երբ ծովուն կանոն կդներ, որպեսզի ջուրերը իր հրամանին դուրս չելեն, ու երբ երկրի հիմերը կձգեր, այն ադեն ես անոր կով ջարդարապետ էի։ Եվ ամեն օր անոր զվարճությունն էի, ու միշտ անոր առջև գուրախանայի։ Մի խոսքով և նման բաները այստեղ գրված են, և սա ցույց է տալիս, որ իմաստությունը ստեղծագործությունից առաջ էր ինքը, և այստեղ անձնավորվում է ինքը, ով կարող է լինել, բացի Հիսուս Քրիստոսը։ Իմաստությունը, Աստծո իմաստությունը, այդ է ասում, ներսե շնորհալին իր բանաստեղծության մեջ, իմաստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմաստություն։ Աստծո իմաստությունը Հիսուսն է, բանը, բանականությունը, իմաստությունը Հիսուսն է, որը Աստծո քով էր և ինքը Աստված էր։ Եթե այդ գլուխն էլ գարտանք, էլի ձրել են իրանք այդ համարը, և բանը Աստված մներ։ Ուրեմն այստեղ վերջում, գրքի վերջում, դեսեք ինչ կա, բացատրություններ են տվել, ինչ է գրված երրորդության մասին, ասված հայրը մեկ անձ է, ամենամեծն է դիեզերքում, ասված երեք անձ չէ, որդին ստեղծվել է, մինչ այդ ասված մենակ էր, ասված մենակ էր, չգար։ Ասված դիեզերքի հավերժական դիրագալն է, ասված պետք է մեծարվի բոլորից առավել, որդին ստորադաս էր հորից և երգիր գալուց առաջ և հետո, առաջ էլ, հետո էլ ստորադաս էր։ Բայց մենք տեսանք, Հիսուս իր անձը խոնարեցուց, ունայնացուց, ձարայի գերբարանք արավ,
Բայց աստվածությունը քյուրացավ ինքը։ Մինչև խաչի վրա մեռնելը Հիսուս աստված էր։ Նա որպես աստված ապրելու չեկավ երկրի վրա։ Երկնքում բարձր դիրքը ստացավ, բայց գրգին հնազանդ է, այսինքն ենթակա է։ Եհովան Քրիստոսի գլուխն է և աստվածը։ Աստծու և Քրիստոսի միությունը միշտ լիակատար համաձայնության մեջ են, համաձայնված են իրար հետ։ Ես ու Հայրը միևնույն բանն ենք, այսինքն նույն գաղափարին ենք և այլն, բայց Հիսուս ասում է, ես ու Հայրը մեկ ենք, մեկ։ Բոլոր հավատացյալները նույն միությունը պետք է ունենան, Քրիստոսի միջոցով Եհովայի երկրպագությունը մեկ ձևը հավիդյան է։ Աստծո Սուրբ Հոգին նրա գործը գործուն ուժն է։ Սուրբ Հոգին Աստծո գործող ուժն է, բայց անձնավորություն չէ։ Աստծո և Քրիստոսի հետ անց չէ երկնքում Սուրբ Հոգին։ Ղեկավարվում է Աստծո կողմից նրան նպատակները իրագործելու համար։ Աստուն ծառայողները ստանում են այդ ոգին, ոգի է չու, ոգին։ Իբրտե հիմա մեր մեջ ոգի է, ոգի չու, թե որդեղից էլով այդ ոգին չգիտեմ։ Եվ առաջնորդվում է դրանով։ Ուրեմ տեսանք այս գեղձավոր մարդիկը այսպես ավետարանը փոխել են, Քրիստոսին ցածրացնում են և ստեղծվածի դեղ են դնում։ Բայց Եսային աղաղակում է Աստված, ինձ մե առաջ Աստված չեղավ, ինձ մե ետ գնալ Աստված պիտի չլինի։ Հիմա իրենք փոքրացնում են Հիսուսին, բայց որպես Աստված մը, ոչ թե Եհովայի նման, ստեղծված Աստված մը։ Ուրեմն ամեն դեպքում Քրիստոսի անձը բախարագում են, ցածրացնում են և գայթակղված են Հիսուսի վրայով։ Հիսուս հորը միածին և վերջնական որդին է։ Աստված ուրիշ որդի չունի, ինչպես է Հիսուս, նա է միայն հորը միածին որդին։ Աստված մեկ որդի ունի, միածին որդի, ուրիշ չգա միածին որդի, Հիսուսի նման։ Հիմա հարց է առաջանում մեզի, մենք չէ, որ ասեցինք, որ մենք Աստծո որդիներ ենք, չէ, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, բայց ո՞նց եղավ հիմա։ Աստված ուրիշ որդի չունի, Աստված միածին որդին միայն մեկ Հիսուսը ունի։ Եվ քանի որ նրանք էլ միածին բարեսխալ են հասկանում, գայթակղվում են։ Հիսուսին դասում են Աստուծո հետո ստեղծված։ Պատճառը անցյալ անգամ էլ ասեցի, Հիսուսի գյանքի երեք շրջանները չիմանալն է, իր մարտեղությունից առաջ հավիտենության մեջ, հոր հետ միասին որպես ստեղծագործող Աստված, և իր մարտեղության շրջանը, մարմնարությունը, և մերելներից հարություն առավ, հոգեղեն մարմնով,
ու երկինք օրը Աստծո աջ կողմը նստավ։ Ուրեմն Աստված ուրիշ որդի չունի, միաձին որդի, Հիսուսի նման։ Մենք ինչպես որդի եղանք, իրեններուն եկավ և իրենները չընդունեցին, բայց ովքեր որ ընդունեցին, նրանց իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու, որոնք կհավատան իր անվանը, որոնք ոչ մարմինի կամք է, ոչ արյունի արյուն է, ոչ էլ մարդուց կամք է, հավա Աստծուց մեծ ձնան։ Եվ որ մենք հավատացինք Հիսուսին, որդեգրության հոգին արինք մենք։ Մենք որդեգիր եղանք, Աստված որդեգրեց մեզի, ադապտարեց։ Եվ իր որդվույն հոգին, որ Սուրբ Հոգին է, մեր մեջ եկավ, որի միջոցով մենք աղաղակում ենք Աբա Հայր։ Եվ նույն հոգին, որ մեր մեջն է, մեր հոգիի հետ վկայություն է դալիս, որ մենք Աստծո որդիներ ենք։ Ուրեմն այսպիսով մենք տեսնում ենք, մենք Քրիստոսին մարմինին մասնակից ենք լինում, եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Եթե մենք գարտանք Գողոսացի թղթի մեջ, տեսեք այնտեղ ինչ է գրված, ասում է, որտեղ հույն, հրեա, թելպադություն, անթելպադություն, բարբարոս, սկյուտացի, ձարա կամ ազատ չգա եկեղեցիի մեջ, հաբա Քրիստոս է ամենը, հաբա Քրիստոս է ամենը, այդ բոլոր ազգերից, ցեղերից, լեզուներից, որոնք մտնում են հավատքով Քրիստոսին միանում են, որպես նրա մեկ մարմինը, նրանք կոչում են Քրիստոսներ, Քրիստոս, Քրիստոսներ չէ, Քրիստոս, հաբա Քրիստոս է ամենը, մենք հավատալով Քրիստոսին անդամ եղանք, և Աստծո որդիներ եղանք, և Աստված մեզի գրգաբաց ընդունեց։ Ուրեմն, մենք չպետք է հասկանանք Հիսուսին որպես միաձին որդի, հավիտենության մեջ ծնված, բայց միաձին եղավ իր մարտեղության շրջանին։ Ինչպես որ Եհովայի վկաները ասում են, աշխարհի սկզբից առաջ ծնվեց, հետո մնացածը, բայց մենք տեսանք այդ ծնվել բառը վերաբերվում է ոչ թե աշխարհի սկզբից, սխալ են հասկանում, սխալ են մեկնաբանում, ծառում են, այլ իր մարտեղությանն է վերաբերվում, մարմնարությանը Հիսուսի։ Դա է իր սխալներից ամենամեծը։ Ուրեմն Հիսուս մարտեղություն մարդկային մարմին առավ, որպեսզի մարդու և Աստծո միջև փոխանորդ լինի ինքը, միջնորդ լինի։ Դարձյալ 18 համարով հայտարարվում է որպես անզուգական և եզակի որդին կամ Աստված։ Հիսուս միաձին որդին միշտ անբաժան հորը ձոցն է։ Հիսուս միշտ անբաժան հորը ձոցն էր։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը ձոցն է, անիկա պատմեց։ Ով կարող էր իմանալ Աստված ով է։ Հրեաները, որ Աստված իրենց այցելեց, որպես ազգ կազմակերպեց, իրենք չեն ճանաչում Աստծուն։ Եվ երբ որ աղոթեն, պիտի աղոթեն, ասում են, ով Աբրահամի, Իսահակի, Յակոբի Աստվածը։ Եվ Մովսեսին ասում էին, դու աղոթի մեր փոխարեն։ Բայց Հիսուս եկավ մեզի ինչ ասեց։ Իմ հայրս ձեր հայրն է ասեց, չէ։ Եվ մենք
Հայր ենք ասում, աբա հայր ենք ասում, մեր որդեգրության հոգին աբա հայր է ասում։ Մենք գիտենք, որ Աստված գերագույն անձնավորություն է և հայր է ինքը։ Եվ սիրում է մեզի, ինչպես Քրիստոսին է սիրում, քանի որ մենք մասնագիտ եղանք Քրիստոսի կյանքին։ Ուրեմն, Հիսուս միածին միշտ անբաժան հորը ձոցն է, բնագիրը կոլպոն, հորը ձոցն է, կոլպոն։ Ղուկաս 16:22-ի մեջ, որտեղ որ գրված է, որ մեծադունը մերավ և հրեշտակները Աբրահամի գոքը դարան, գոքը, գիրկը դարան, այդ է կոլպո, ձոցը, անգերեն բուզըմ։ Հովանու 13:23-ի մեջ այսպես է գրված, ուզում եմ գարտալ դա, Հովանու 13, Հովանու 13 և 23-ը, ու աշակերտներեն մեկը գար Հիսուսի քով, Հովանու առաքյալն է, աշակերտներեն մեկը գար Հիսուսի քով, դագը նշանով գրված է գոքը, հունարենի մեջ գրված է գոքը, կոլպոն։ Եվ աշակերտներեն մեկը Հիսուսի ձոցն էր, կամ գոքն էր նստած, շատ մոդիկ, զոր Աստված կսիրեր իրեն։ Եվ Սիմոն Պետրոս անոր աչքը ներհարցնելով, թե ով պիտի լա անիգա, որի համար զրուցեց Հիսուս, թե մեկը պիտի մատնի։ Անալ Հիսուսի գուրծքին վրա իհինալով ասավ անոր, դեր ով է ան։ Այնքան մոդիկ է, կարծես թե գիրկն է նստել Հիսուսի, և ինչ եղավ, Հիսուս, անալ Հիսուսի գուրծքին վրա իհինալով գլուխը դրավ Հիսուսի գուրծքի վրա։ Պատկերացնում եք, ձեզի պատկերացրեք, Հիսուսի գողքը մոդիկ նստած է, գլուխնը դրել եք Հիսուսի գուրծքի վրա, դեր ով էր անիգա, այնքան մոդիկ, անուշ, քաղցր, այդտեղ երանելի վիճակ է։ Հիսուսի գոքը էր նստել, կոլպոն։ Գրված է Հովանու 3:13-ի մեջ, և մեկը երկինք չելավ, բայց անիգա միայն, որ երկինք են իչավ, որդի մարդով, որ երկինքն է։ Հիսուսի կյանքի 3 շրջանները, մեկը երկինք չելավ, միայն նա, որ երկինքից իչավ, որդի մարդով, որ հետո ելավ, երկինքն է։ Մեկը երկինք չելավ, Հիսուս ինքը երկինքն էր, հորը ձոցը, երկինքից իչավ, հետո եվ որ փրկությունը ամբողջացրեց, կադարեց, հոգեղեն մարմնով, որդի մարդու երկինքն է։ Հիսուս միշտ թե երկնքում, թե երկրի վրա միշտ հորը ձոցն էր, հորը հետ մոդ էր, իրարա մեջ է ինգարձես։ Հիսուս հարությունը առավ հոգեղեն մարմնով, հելավ Աստծո մեծության աջ կողմը նստավ, և առաքյալը ասում է Եբրայցին 8 գլխի առաջին համարի մեջ, ինքը սրբարանի բաշտոնյա է, այնտեղ ասում է, որպես քահանայապետ, որպեսի հավատացյալները, եթե պրոբլեմ ունենան, աղոթեն ինքը
բարեխոս է հորը իր արյան շնորհիվ եւ երգինքի սրբարանից այդ արյան թողությունը հասնում է մեր սրդերի վրա եւ մեր խիղճերը հանգստանում են եւ ինքը այնտեղ է միշտ եւ միևնույն ժամանակ էլ անավատների համար միջնորդություն է անում այնտեղ եթե մեկը Հիսուսին գա միջնորդ է ինքը այնտեղ ուրեմն ինքը միշտ օրը ծոցն էր Հիսուս երբեք չբաժանվեց օրից Մենք կարդում ենք 2 Տիմոթեոս 4-րդ գլուխի 17 համարը, 2 Տիմոթեոս 4-րդ գլուխ 12 համարը։ Տեսեք ինչ է գրված այդտեղ։ Երկրորդ Տիմոթեոս առաջինն եմ բացի ես սորի։ Ասում է առաջին անգամ Ադյանի առջև պատասխան դալուս իմ գողմանես մեկը չգայնեցավ ասում է Առաքելը ինձ հետ, հավա ամենալ ձեզ թողուցին, այս իրեն չսեպվի, բայց դերը իմ քովս կայնեցավ ու ձիս զորացուց, որպեսի քարոզությունը իմ միջոցովս լման ըլլա։ Դեր Հիսուս երգինքն էր սրբարանի բաշտոնյա, բայց Հիսուսի օքին մխիթարիչը, Հիսուսի որպես դեղագալը, եթե մենք կարտանք հրոմեացի ստեղթի առաջի 8-րդ գլխի մեջը, այնտեղ գրված է Հիսուսի օքին, նայեք, 9 համարը, բայց դուք մարմնով չեք, հաբա հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակած է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, ուրեմն ասեց Աստծո հոգին, հետո նույնացրեց, եթե Քրիստոսի հոգին, նույն հոգին է, Քրիստոսի հոգին, Աստծո հոգին, նույն Սուրբ հոգին է, եւ եթե Քրիստոս ձեր մեջ է, ալ մարմինը մերած է մեղքի համար, ու հոգին գենթանի արդարության համար, Իսկ եթե Հիսուսը մերելներեն հարուսանողի հոգին ձեր մեջ բնակած է, ալ անիգավոր Քրիստոսը մերելներեն հարուս, բիդի գենթանացնե ձեր մահկանացու մարմինները, իր հոգիովը, որ ձեր մեջ կբնակի։ Եվ Հիսուս ասեց, ես կերտամ, մխիթարիչ հոգին բիդի ուղարգեմ, հավիյան ձեզ հետ բիդի լինի, դա Քրիստոսի հոգին է, դա Սուրբ հոգին է։ Ուրեմն Հիսուսի հոգին, Հիսուս երգինքն է, հորը ձոցն է, միևնույն ժամանակ երգերի վրա է, ամեն ուրեք է, իմ անունովս որտեղ հավաքվեն, այնտեղ եմ չասեց, հիմա այստեղ չի Հիսուս, չեն կավադում, ուրիշտեղ բաշտամունք կա, այնտեղ է, Քրիստոսի հոգին, ամեն ուրեք է, գործարակելուց 23 գլուխը գարտամ, գործարակելուց 23-ը, Եվ հետևյալ գիշերը դերը անոր քով գայնեցավ ու ըստավ Բողոսի մոտ, քաջազիրտ եղիր Բողոս, Վասնձի մինչ ինչպես Երուսաղեմի մեջ ինձի համար վգայեցիր, այնպես պետք է քեզի, որ Հրոմի մեջ էլ վգայես։ Հիսուս երգինքն է, հորը հետ, բայց երգերի վրա է,
դրա համար ասում ենք, որ եթե աստվածությունը երրորդություն չլինի, անհնարին է, որ այդ բոլոր բաները կատարվի։ Բայց ամենը չէ, որ այդպես են հավատում։ Մեկ երկու համար էլ գարտամ ու վերջացնեմ։ Դեսեք, Հովաննու 12 գլուխը և 45 համար։ Եվ այն, որ զիս կտեսնե, զիս խրգողը կտեսնե, այն, որ հորը տեսնում է, Հիսուսին տեսնում է, Հիսուսին խրգողին է տեսնում։ Հայրը Հիսուսի մեջ է, Հիսուս հորը մեջ է։ Այն օրը պիտի գիտնակ, որ դու կենդանի է գստավ, ես հորը մեջ եմ ու դու իմ մեջս, ու ես ալ ձեր մեջ։ Ուրիշ մի համար էլ գարտամ, 14-ի 9 համարը։ Իսուս, որ ասեց, ես եմ ճամփան ճշմարտություն և կյանքը, մեկը հորոքով չի գար, եթե ոչ ինձմով, եթե ձիս ճանշնայիք, իմ հայրս էլ կճանշնայիք, և ասկե եթե կճանշնակ զանիգա ու դեսակ զանիգա։ Փիլիպոս ասավ անոր, դեր, հայրը մեզի ցուցուր ու հերիքը մեզի։ Ասավ անոր, Իսուս, այսքան ժամանակ ձեզի հետ եմ, ու ձիս չճանցար, Փիլիպոս, այն որ ձիս տեսավ, հայրը տեսավ։ Եվ դու ինչպես կսես, թե հայրը մեզի ցուցուր։ Չես հավատար, թե ես հորը մեջ եմ, ու հայրը իմ մեջս։ Այն խոսքերը, որոնք ես ձեզի կխոսիմ, ոչ թե ինքիր մեզ կխոսիմ, հապա հայրը, որ իմ մեջս բնակած է, անիկա կգործե այն գործերը։ Հավատացեք ինձի, թե ես հորը մեջ եմ, ու հայրը իմ մեջս։ Հապա թե ոչ գոնե գործերուն համար ինձի հավատացեք։ Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, թե ան որ ինձի կհավատա, այն գործերը, որոնք ես կգործեմ, ինքն էլ պիտի գործե, և անոնց մեջ ավելի մեծ գործեր պիտի գործե։ Եվ մարդիկ, այս համարի վրա ֆեյք բաներ են անում, հրաշքներ, նշաններ, չգիտես, բժշկություններ, իպրտե Հիսուս է անողը։ Ճշմարիտ կսեմ ձեզի, որ այն, որ ինձի հավատա, այն գործերը, որոնք ես կգործեմ, սրանից առաջ ինչ ասեց, այն բաները, որ ես խոսում եմ, գործում եմ, ոչ թե ես եմ անում, հապա հայրը, որ իմ մեջս է։ Ու եթե որ հավատացյալի մեջ Հիսուսն էլ բնակվի, այն գործերը, որոնք պիտի գործվի, ավելի մեծ գործեր ասեց Հիսուս, ոչ թե ինքն է գործողը, հապա իր մեջ ապրող Քրիստոսն է գործողը։ Եվ քանի որ իրենց կյանքը չի ապացուցում, որ Քրիստոս իրենց մեջ է, ֆեյք բաներ են անում, իբրև թե Քրիստոս է անողը։ Լավ, հերիք է այսքանը, չեմ ավելի ձեզի հոգնեցնում, բավական ժամանակը առած էր, Աստված օրհնի, մենք դեղյակ լինենք այս բաներին և ամուր բռնենք Հիսուսը, այն Հիսուսը, որ մեզ համար կյանքը դրավ և ինքը ներկա է, նրա հոգի մեր մեջ է, այն հոգին, որ մեր մեջ է, որ Հիսուսը հարուց, մեզ էլ պիտի հարուցանե մի օր։ Դերը օրհնե իր ժողովուրդը, ամեն։